ՀԱԲ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան օգտագործելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եզրույթը ոչ թե վրիպել է, այլ կոնկրետ ազդակ է ուղարկել Ադրբեջանին։ Այս մասին Ազատության հետ զրույցում համոզմունք հայտնեց իշխող հանրապետականի խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Նկատենք այսօր ՀԱԲ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան Տավուշի մարզի Չինարի գյուղի մոտակայքում տեղի ունեցած դիվերսիոն հարձակումը որակել է սադրիչ, սակայն այդպես էլ չհստակեցնելով, թե ով է սադրանքի հեղինակը։ ՀԱԲ անդամ պետության տարածքում տեղի ունեցած այդ գործողությունները գնահատում ենք սադրիչ, հատկապես այս տարվա ապրիլին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ծանր սպառազինության և զինտեխնիկայի կիրառմամբ տեղի ունեցած բավականին լուրջ միջադեպի ֆոնին։ Թվում էր, թե երկու կողմերի, ինչպես նաև մի շարք պետությունների ղեկավարների գործադրած ջանքերի շնորհիվ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացը վերջապես կակտիվանա, սակայն վերջին շրջանում կրակի դադարեցման պայմանավորվածության պարբերական խախտումների մասին տարածաշրջանից ստացվող տեղեկությունները, ինչպես նաև զինծառայողների մահվանը հանգեցրած դեկտեմբերի 29-ի հերթական միջադեպը լուրջ մտահոգություն են առաջացնում։ ՀԱԲ-ի պաշտոնական կայքեջում հայտարարել է Նիկոլայ Բորդյուժան, այդպես էլ որևէ հասցեական քննադատություն չհնչեցնելով Ադրբեջանի հասցեին։ Մինչդեռ իշխող ուժի խոսնակը դրական է գնահատում Բորդյուժայի հայտարարությունն ընդգծելով առաջին անգամ հասցեական հայտարարություն է հնչել։ Եթե նախկինում թե ՀԱԲ-ը, թե համանախագահ երկրները, թե միջազգային հանրությունը Ղարաբաղյան կարգավորման մասին խոսելուց, Ղարաբաղյան կողմի մասին խոսելով նշում էին Լեռնային Ղարաբաղ եզրույթը, ապա հիմա ձեզ կխնդրեմ բացեք ՀԱԲ-ի պաշտոնական կայքը եւ հենց ՀԱԲ-ի կայքում ռուսական բնօրինակ տեքստում կարող եք կարդալ Նագորնո Ղարաբաղսկая ռեսպուբլիկա։ Ես չեմ կարծում, որ սա վրիպում է, ես կարծում եմ, որ սա հստակ ազդակ է եւ առաջին անգամ ՀԱԲ-ի նման կառույցը խոսելով Լեռնային Ղարաբաղի մասին օգտագործում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եզրույթը եւ սա խիստ ազդակ է նաեւ ուղղված Ադրբեջանին։ Ես կարծում եմ, որ այս մեկնաբանությունը պետք է նաեւ օրինակ լինի մյուս միջազգային կառույցների համար։ Սերժ Սարգսյանի ղեկավարած ուժի խոսնակը նաև ընդգծում է ՀԱԲ գլխավոր քարտուղարը, երբ իր հայտարարության մեջ շեշտում է, թե զինված միջադեպը տեղի է ունեցել Չինարի գյուղի մոտ, այդ կերպ հաստատում է, որ Ադրբեջանն է իրականացրել դիվերսիան։ Բնականաբար ադրբեջանական այն կեղծ գեբելսյան պրոպագանդան, որը դեյազը մեկ մյուս ազգինանց հակինազրի հիմա գրում են, թե իբր թե հայկական կողմը գնացել է եւ այնտեղից իրանք պաշտպանել են։ Կոնկրետ Բորդյուժան նշելով, որ իր աշխարհագրակորեն նշել, որ Չինարիում է, ինքը հաստատում է, որ Ադրբեջանը իրականացրել է դիվերսիա, սա սադրանք է եւ սա մեծարված է բանակցային process-ին։ Սա կարելի է անվանել գրեթե եզակի հասցեական հայտարարություններից մեկը։ Չեմ ասում, մենք սրանից պետք է ոգևորվենք, ուրախանանք, ՀԱԲ-ի քարտուղարը արել է այն, ինչ որ պարտավոր է անել, բայց չխոսել դրա մասին, որ սա դրական է, դա էլ կլինի ոչ։ Պարոն Շարմազանov, բայց այդ իր հայտարարության մեջ նա Ադրբեջանի անունը չի տալիս, այսինքն հասցեական քննադատություն չի հնչեցնում։ Ներողություն, Չինարի գյուղը Վրաստանին եւ Իրանին չի հարևան եւ սահմանակից։ Չինարի գյուղը սահմանակից է Ադրբեջանին։ Եվ բնականաբար, երբ խոսում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ապրիլյան իրադարձությունների մասին, շատ հստակ նշում են, որ դա Ադրբեջանն է։ Եվ կարծեմ, մասնավորապես կարիք չկա։ Ինչպես Լամաշնա Բրիտանիան եւ Ֆրանսիան առանձնանում են, այնպես էլ Չինարին Տավուշի մարզը Հայաստանը միան սահմանակից է բացառապես Ադրբեջանին։ Նշենք, որ Նիկոլայ Բորդյուժայի հայտարարությունից րոպեներ առաջ արձագանքով հանդես եկավ Հայաստանի արտգործնախարարությունը, կոչ անելով միջազգային հանրությանը անհապաղ սթափեցնել Ադրբեջանի ղեկավարությանը։ Իրականացնելով ռազմական դիվերսիան Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների նախաշեմին, Բաքուն դեմ է դուրս գալիս համամարտկային արժեհամակարգին։ Միջազգային հանրությունը առաջին հերթին ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները անհապաղ քայլերով պետք է սթափեցնեն իրենց կոչերն ու պահանջները հանդգնորեն արհամարող, դրանց հակառակ գնացող իրականության զգացումը կորցրած ադրբեջանական ղեկավարությանը, ասված է Հայաստանի արտգործնախարարության հայտարարության մեջ։